2022 թվականի առաջին կիսամյակում հարկային եկամուտների աճը եղել է նախատեսվածից բարձր։ Ֆինանսների նախարարի խոսքով հունվարից հունիս գրանցվել է 17-18% անվանական աճ, ՀՆԱ աճը կազմել է 11%։ Այս տարվա առաջին 6 ամսում 38.7% ակտիվություն է արձանագրվել ֆինանսական և ապահովագրական գործունեության բնագավառում, տեղեկատվության և կապի բնագավառում 27.2%, շինարարությունը գրանցել է 27.2%, առևտուրը 15.4%, 12 ամսյա գնաճը կազմել է 3%, բայց հուլիսին գրանցվել է սպառողական գների նվազեցված ցուցանիշ։ Տիգրան Խաչատրյանի խոսքով մենք ունեինք բարձր գնաճ, սակայն կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացնելով փորձել է գնաճը վերադարձնել օրենքի սահմանած նպատակին մոտ։ Այս տարվա հունվար-հուլիս ամիսներին Հայաստանում արտադրվել է 11837 լիտր կոնյակ, այդ են վկայում վիճակագրական կոմիտեի տվյալները։ Նախորդ տարի Հայաստանում արտադրվել է 46696 լիտր կոնյակ, դրա արտադրությունը 2020 թվականին նվազել էր 9.9% և կազմել 39191 լիտր։ 2019 թվականին և 2018 թվականներին արտադրությունն աճել էր 41.5% և 2.5%։ Կոնյակի արտադրությունն աճել է նաև 2017-ին և 2018-ին։ Համապատասխանաբար 39.4% և 27%։ Հայաստանում սպառողական շուկայում 12 ամսյա գնաճը կազմել է 9.1%, իսկ նախորդ ամսվա նկատմամբ 0.2%։ Վիճակագրական կոմիտեի տվյալով այս տարվա հունվար-օգոստոսին սպառողական գների միջին ամսական հավելաճը կազմել է 0.6%։ Նախորդ տարվա օգոստոսի համեմատ սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքի գնաճը եղել է 12.5%։ Շաքարավազ, մակարոնեղեն, մի, սպան իր ամենաշատ թանկացած բարենային ապրանքներն են։ Օրինակ, ալյուրի գինն աճել է 16.6%, շաքարի և շաքարավազի գնաճը կազմել է 7.4%, արևածաղկի բուսական յուղի գինն աճել է 2.4%, խոզի և տավարի մսերի գներն աճել են համապատասխանաբար 2.3% և 21.4%, իսկ բանջարեղենի ապրանքախմբում նախորդ տարվա օգոստոսի համեմատ արձանագրվել է 5.5% գնի անկում։ Այս տարվա հունվար-հուլիս ամիսներին Հայաստանում արտադրվել է 5.117.000 կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Նախորդ տարվա համեմատ արտադրության ծավալն աճել է 14.9%։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների համաձայն ջեկերի արտադրությունն աճել է 33.5%, հեկերի արտադրությունը նվազել է 17%, ՀԱԵԿ արտադրությունն աճել է 14.5%, հողմային էլեկտրակայանների արտադրությունն աճել է 56.7%։ Վերջին վերազինումից ու փորձաքննություններից հետո Մեծամորի ատոմակայանը հնարավոր է շահագործել ևս 14 տարի, մինչև 2036 թվականը։ Դա վստահեցրել են նաև ՄԱԳԱՏԵ-ի փորձագետները։ Արդեն նախատեսված է Ռոսատոմի հետ համատեղ միջոցառումներ՝ ավելի բարձրացնելու ատոմակայանի անվտանգության մակարդակը։ Օրակարգում է նաև ՀԱԵԿ-ի երկրորդ բլոկի կառուցման հարցը։ Տարածքային կառավարման ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանի խոսքով, անցյալ տարի արդիականացվել է ռեակտորի ակտիվ գոտուս առեցման վթարային համակարգը, կառուցվել է նոր սննդի Ֆուկուսիմայի վթարից հետո մշակված չափանիշով աշխատող անվտանգության համակարգ։ 2022 թվականի 4-րդ եռամսյակում ռուսական կողմը կմատակարարի ատոմակայանի միջուկային վառելիքի ընթացիկ պահանջը։ Նախատեսվում է կառուցել ևս մեկ պահեստարան օգտագործված վառելիքը պահելու համար։ 1990-ականներից, երբ փակվեց երկաթուղին, Հայաստանից գործածված վառելիք չի արտահանվել, մինչև այդ այն արտահանվում է Ռուսաստան։ ՀԱԵԿ գլխավոր տնօրենի առաջին տեղակալն ասում է, որ 3 շինություն արդեն կառուցված է, 4-րդի համար ունենք բոլոր պահեստամասերը։ Այն կառուցելուց հետո մինչև 2034-36 թվականները միջուկային վառելիքի պահպանման խնդիր չեն ունենա։ Երևանյան կանգառներում տեղադրվում են նոր սրահներ։ Աջափնյակ վարչական շրջանից մեկնարկած ծրագրի ընթացքում տեղադրվել է 10 նոր սրահ։ Ընթացիկ տարում քաղաքապետարանի լրացուցիչ ծրագրով Երևանում կտեղադրվի ևս 30 նոր կանգառ։ Բացի այդ, այս տարի համայնքի միջոցներով ու ծրագրերով ընդհանուր առմամբ Երևանում կփոխարինվի 426 վերելակ, ունա և համայնքային միջոցներով էլեկտրատրանսպորտ ընկերության հավաքակայանը կհամալրվի 15 տրոլեյբուսով։ Շարժակազմի ձեռքբերման մրցույթն արդեն կայացել է, կահաղթող համայնքը նախանշում է ևս 15 նոր ուժամնակակից տրոլեյբուսի ձեռքբերում։ Սենթիքս հետազոտական խմբի տվյալների համաձայն Եվրագոտու տնտեսական սպասումների ինդեքսը հասել է -37 կետի, որն ամենացածրն է 2008 թվականի դեկտեմբերից ի վեր։ Բացի այդ, Եվրագոտու տնտեսության նկատմամբ ներդրողների վստահության ինդեքսը սեպտեմբերին -25.2-ից իջել է մինչև -31.8 կետ, նվազագույնի 2020 թվականի մայիսից ի վեր։ Սենթիքսը նաև հաղորդել է, որ Եվրագոտու խոշորագույն տնտեսության Գերմանիայի տնտեսական սպասումների ինդեքսը սեպտեմբերին ընկել է մինչև պատմական նվազագույնը։ Շատ երկրներում երաշտի պատճառած գլոբալ վնասը հունվար-հունիսին կազմել է 13.2 միլիարդ դոլար։ Փորձագետների կարծիքով Եվրամիության երկրներն այժմ վերջին 500 տարվա մեջ ամենաուժեղ երաշտն են ապրում։ Այն մոլեգնում է նաև Միացյալ Նահանգների արևմուտքում, Պակիստանում և Չինաստանում։ Ի դեպ, Չինաստանում գետերի ծանծաղելու պատճառով էլեկտրաէներգիայի արտադրությունը մի քանի հեկում նվազել է մոտ 40%։ Սիչուանի նահանգում դրա պատճառով ժամանակավորապես կանգնեցվել է Toyota Motor Corporation-ի հավաքման գործարանը։